Նոյեմբերի 2-ին Պարեկային ոստիկանները ժամը 23-ից հետո հրավառություն իրականացնելու կասկածանքով Մայրաքաղաքի Վրացյան փողոցից ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունք են բերել մի քաղաքացու։ Րոպեներ անց ոստիկանության Մարաշի բաժանմունք են եկել բերվածի 2 ազգական, որոնք դրսևորել են ոչ իրավաչափ վարքագիծ, ինչը ոստիկանության ծառայողների կողմից արժանացել է համարժեք պատասխանի։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել խուլիգանության և իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու հատկանիշներով։ 39-ամյա տղամարդիկ ձերբակալվել են, իսկ հրավառություն իրականացրած անձը տուգանվել։ Հիշեցնենք, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 180-րդ հոդվածը սահմանում է, որ գիշերային ժամերին ժամը 23-ից մինչև 7-ն ընկած ժամանակահատվածում հրագործական արտադրատեսակներ օգտագործել առաջացնում է տուգանքի նշանակում 100 000 դրամի չափով։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։